Շատបាន ովքեր որ լսում են դրանից շատերը մտածում են ինչ որ բան մեղք է դրա համար Տերը ասում է մի արա բայց շատបាន կան մեղք չի բայց Տերը արգելում է որ փորձության մեջ չընկնեն ինքը Տերը ասած չէ գիտեք որ գրված է երբ որ երթում ես քո երթումդ կատարի Երթումներ միայն տիրոջ անունով էր, որտև ըստ օրենքի, ըստ իրականության, պետք է ամենամեծովը երթվեին. Եթե երթվեին ուրիշ բանով, նշանակում է իրենք աստուն ջնջում էին, աստուն բանի տեղ չէին դնում, և երթվում են ասենք իրենց երեխեքով, իրանց տատի պապիների կամ հորմոր գերեզմանով, բայց Տերը ասում էր միայն Աստծո պետք է երթվի, այսինքն քո համար ամենամեծը պետք է լինի Աստված։ Սակայն երբ որ Աստծով էլ երթվում էին, հանկարծ չկարողանային կատարեն, պարտական էին։ Այսինքն դատապարտվեին, դրա համար ասում են քո երթումդ պետք է կատարես, եթե երթվում ես պետք է կատարես, բայց Տերը բարություն անելով ընդհանրապես մի երթվեք, ձեր այոն այո լինի, ոչը ոչ լինի, այսինքն երթման խոսքը շատ ծանրակշիռ խոսք է, և այսպիսի մի բան կա գրված Եբրայացիների 6-րդ խոսքում, խոսքը գալիս է Տեր Հիսուսի մասին և Հայր Աստված Հիսուսին և նրա հավատացողներին, նրան ընդունողներին երթումով խոստում ունի, այսինքն այսպես է, Տերը եթե խոստանում էր, սա ճշմարտություն էր, բայց նաև ասում է, Տերը նաև երթվեց խոստմունքը ժառանգորդներին, ուրեմն ուզում եմ կարդալ 12-րդ խոսքից 6-ի, ասում եմ հիվանդամիտ չլինեք, այլ նմանող եղեք հավատքով և երկայնամտություն խոստմունքը ժառանգորդներին, որտև երբ որ Աստված խոստմունքը տվեց Աբրահամին, այն պատճառով որ էլ ուրիշ ավելի մեծը չուներ, որ նրանով երթում աներ, իր անձով երթում արեց, և ասեց, այո, օրհնելով կօրհնեմ քեզ և շատացնելով կշատացնեմ քեզ։ Եվ այսպես երկայնամիտ լինելով հասավ խոստմունքին, այսինքն Աբրահամը։ Իրավ ասում են, մարդիկ ավելի մեծովն են երթվում։ Եվ նրանց բոլոր հակառակության վճիռը բանը հաստատելու համար երթումն է, որով Աստված առավել ևս կամենալով խոստմունքի ժառանգորդներին ցույց տալ, որ իր խորհրդի անփոփոխ լինելը երթումը մեջ բերեց, որ երկու անփոփոխելի բաներով, որոնցով անկարելի է, որ Աստված սուտ խոսի, հաստատուն մխիթարություն ունենք։ Մենք, որ ապավինեցինք մեր առջև դրած հույսը բռնելու, որ հաստատ և անշարժ խարցքի պես ունենք մեր անձի համար, որ և մտնում է վարագույրի ներսի կողմնել, ուր որ մեզ համար առաջնորդը մտավ Հիսուսը Մելքիսեդեկի կարգի պես հավիտենական քանապետ եղած։ Ուրեմն վարագույրի միջով գիտեք այն ստվեր պաշտամունքը, որ իրականի ստվերն էր, սրբությունը բաժանվում էր երկու մասի վարագույրով, չէ՞, բայց երբ որ Հիսուսը խաչվեց, ասում է վարագույրը պատռվեց, ասենք մինչև այդ արգելված էր մարդուն մտնել ընդեղ, տարի մեկ անգամ քանապետն էր մտնում, այն էլ ասում են ոչ զոհով, բայց Հիսուսի խաչվելուց հետո ասում են մեզ ազատ մուտք կա դեպի սրբության սրբոց, այն էլ ոչ թե երկրավոր, այլ երկինք, երկինքի սրբության սրբոցը։ Բայց հետաքրքիր մի բան ասում, Աստված որ երթվեց, իհարկե ասես քո սերունդով է կօրհնվեն բոլոր ազգերը, Հիսուսի հետ էր կապված, Պողոսը սա մեկնում է, հետո ասում է, ոչ թե սերունդներովը, ինչպես այսօր շատ ժամանակ
ասենք հրյաները իրենց են վերագրում, որ մեզանով, բայց Պողոս ասում է, չէ, եզակի ասես, մեկով, և դա Հիսուսն է, ոչ թե բոլոր մարմնով, մարմնից որ ծնվել են Աբրահամից, դրանց մասին չէր խոսք, այլ Քրիստոսով պետք է օրհնեն երկրի բոլոր ազգերը. Ուրեմն ասում է, որտեղ ավելի մեծը չկար նրանից ավելի մեծը, Աստված ինչ արեց, ինքն իր անձով երթվեց. Եվ ասում է, ընդհանրապես կարգը սա է, մարդիկ մեծովը պետք է երթվեն, ավելի մեծովը. Երթումի կարգն է սա. Ուրեմն, եթե ես երթվում եմ երեխովս, կամ ինչ-որ մեկով, դա նշանակում է իմ համար սա ամենակախցրն է. Եթե սուտ եմ խոսում, վնաս քաշում, այ ես վնաս քաշում, այսինքն նրան կորցնեմ, կամ ես իմ սիրելի վնաս կրի, կամ ծնողով, կամ գերեզմանով, հլա ավելին, մեկ էլ տեսնում ես, ինչ-որ ուսմունքների մեջ անգամ մրջուներով են երթում, սարմանալի, ասենք երթում չեն հասկանում, ու իրանց այդ առաջնորդը գետով է երթում, քարով է երթում, հենց դրանից հասկանալի է, որ նա Աստծուն չի ճանաչել, որ ճանաչել Աստծուն մեջ մեկը չէր գնահատի, հետո իբրև ուրիշներ կոչ են անում, որ Աստծո պաշտորի, եւ այստեղ էլ ասում է, քանի որ Աստծուն մեծը չկար, հաճախակի մարդիկ մոտենում են, մեզ հարցնում են, ասում են, կարող է Աստծուն ավելի մեծը կա, դուք չգիտեք, ուրիշ մեկն էլ կա, որ ձեր իմացած Աստծուն է ղեկավարում իբր թե, բայց Սուրբ Գիրքը ասում է, նրանից մեծը եթե լիներ, նա նրանով կերթվեր, ոչ տիեզերքում, ուրեմն չկա, Աստծուն մեծը չկա, որ Աստված նրանով երթվեր, և դրա համար ինքն իր անձով երթվեց, և ասում է, երկու անփոփոխելի բանով, խոստում և երթում, որ անհնար է սրանից հետո Աստված սատի, խոստում է տվել և երթվել այդ խոստում կկատարի Աստված, դրա համար ասում է, մխիթարություն ունենք, կասկածելու տեղ չկա, սակայն հետաքրքիր է, սա փրկվողների համար, բայց հետաքրքիր է նաև կորսվողների համար, 3:11-ում ասում է, այնպես որ ես երթում արի Տերն է ասում, իմ բարկության մեջ, թե պիտի չմտնեն իմ հանգստի մեջ, նայեք եղբայրներ, միգուցե ձեզանից մեկումը անհավատության չար սիրտ լինի, անհավատությունը Սուրբ Գիրքը անվանում է չարություն, չարիք, չլինի ձեր մեջ, ձեր սիրտը չար լինի, եթե անհավատ է, ուրեմն չար է, ձեզան մանավության չար սիրտ լինի, ասում է, չլինի թե, որ ապստամբեք կենթանի Աստծուց, ասենք հեռանակ, թողեք, ապստամբեք, հեռանակ, Աստծո դեմ կամ դու սկաք, և 18-ում էլ ասում է, և որոնց երթում արեց, որ իր հանգստի մեջ պիտի չմտնեն, եթե ոչ անհավատներին, և տեսնում ենք, որ չկարողացան մտնել անհավատության պատճառով, սա օրինակ էր, ովքեր որ Եգիպտոսից դուրս էին եկել, և անհավատություն արեցին, չմտան խոստացյալ երկիր, երկրավոր խոստացյալ երկիր, ասենք սա օրինակ է, որ Աստված ցույց տա, այտենց էլ, դրանից հետո անհավատները, չհավատացողները, անհավատացելով ես նկատի չունեմ միայն են մարդիկ, ովքեր հավատացալ չեն կոչում կամ եկեղեցի չեն գալ, բոլորը, բոլորին ստեղից սկսած վերաբերում է բոլորին, ասում չլի եղբայր հավատացալներին է ասում, ձեզանում գտնի մի անհավատ չար սիրտ և ապստամբեք, և 19-ում ասում է, եթե ումը խոստացա, որ չեն մտնի, եթե ոչ անհավատներին, և տեսնում եք, որ չկարողացան մտնել անհավատության պատճառով, այսինքն խոստացալ երկիր չմտան, խոստացալ երկիր ունենք մենք նորից, նոր երկիրը, որ ավելի մեծ է, քան Արեգակը։
Եվ այդտեղ էլ չեն մտնելու։ Խոստումը տարածվում է բոլոր անհավատների վրա։ Տեսնում եք, թե պատժի համար երդում ունի, թե փրկվողների համար, այսինքն օրհնվողների համար երդում ունի։ Դրա համար ասում է, իմ բարկությունում է երդվեցի, թե չպտի մտնեն իմ հանգիստը։ Գիտենք, հավիտենական հանգիստ է, Սուրբ Գիրքը ասում է, Հեսուի միջոցով ասում է, եթե հանգիստը ավարտված լիներ, տիրոջ խոստումի հանգիստը դա լիներ, Հեսուի միջոցով մտան, արդեն վերջ, ուրիշ հանգստի համար տեղ չէ խոսի, բայց Հեսուից հետո դարեր հետո խոսում է նոր հանգստի մասին, էլի, որ նոր հանգիստ կա, դուք իմ հանգիստը պետք է մտնեք։ Մենք տեսնում ենք, որ երդումը շատ մեծ խոսք է և մի փոքր պատմություն ասեմ, որ Հեսուի ժամանակ Տեր ասել էր արդեն այն ազգերը, որոնց համար խոսել էր Մովսեսի հետ, ինչ էր ասել, ասել էր եւ իմ սերունդը Եգիպտոսում 400 տարի ծառա կլինի, դրանց հետո կտանեմ մի օրհնյալ երկիր, ասիկու բերք ու բարիքով երկիր, այդ ժողովրդին պետք է դից հանեմ։ Եվ տամ քո սերունդին Աբրահամին ասեց։ Եվ Հեսուի ժամանակ, արդեն Մովսեսի Հեսուի ժամանակ, ասեց, այդ ազգերը արդեն լրացել էր ժամանակը 400 տարին, որտեղ ասեց, նրանց մեղքը դեռ կատարյալ չի, ասեց, ասեց, ձեռը չի բռնում, այդ մարդկանց վերացնի, բայց եթե արդեն հասնում է կատարյալ չարության, էլ Աստված տեղ չունի սպասելու, պետք է պատժի։ Եվ Աստված սկսել էր պատիժ տալ, անուններ էր դրել, յոթը ազգի անուններ տվել Մովսեսին, գրվել էր Մովսեսից հետո Հեսուին, որ պետք է կոտորեն, դատարկեն իր երկիրը և Իսրայելի ժողովուրդը պետք է ապրի։ Բայց դրանցից մեկը եկավ, Աստու հրաման էր սա, խնդրանք չէր, հրաման, որ դրանց կոտորեք, բայց եթե որ Հեսուն նրա այդ ազգերից մեկի մի քաղաքի հետ, գաբավոնցիների հետ, ուշացուն չդարձրեց, նրանք եկան խապին, Հեսուն իբր հեռվում են ապրում, երդում փախցրեցին Հեսուի բերանից, որ ինչ կանենք, մենք եկել ենք ձեզ այդ պայման կնքելու, որ մեզի ձեռմի տվեք, մենք ես կանենք, ձեզ ծառա կլինենք։ Հեսուն էլ հարցրեց, ասաց, բա որ մեր միջի ժողովրդից լինեք, որոնց համար Աստված հրաման է տվել։ Ասաց, չէ, մենք հեռվից ենք, հին շորերը ցստուին, հին հացերը եւ այլն, եւ խապեցին Հեսուն աղոտ չարեց Աստծուն, հավատաց նրանց խոսքին, տիրոջ աննով երդվեց, մեկ է պարզվեց, որ նրանք հենց այն ժողովրդի միջից են, որոնց պետք է կոտորեին, եւ Աստված հրաման տվեց, ասաց, հավիտյան էլ նրանց ձեռ չտա։ Ասենք տիրոջ աննով երդում է Հեսուն էր տվե և ծերերը, հրամանը Աստված էր տվե։ Պատկերացեք Աստծո աննով երդում ինչքան ավելի ծանրակշիռը, որ Աստծո հրամանը ջնջվեց, Հեսուի ասած խոսքը անցավ, Աստծո խոսքը չանցավ, դուք պատկերացնում եք, և անցավ երկար տարիներ, դատավորների ժամանակների կան, դատավորներ կան 40 տարի, 30 տարի, 10 տարի, 20 տարի ղեկավարում են Իսրայելին, անցավ ժամանակները, եկավ Սամվելի ժամանակ, երկար ժամանակ տարի Սամվելը ղեկավարեց, եկավ Սավուղը, առաջին թագավորը, արդեն 100 տարուց ավել էր, 200 տարի էր անցել, կարելի հաշվել, հարց հետ չի, կապ չի, ուզում է 1000 տարի անցնի։ Բայց Սավուղ ասում է նախանձելով Իսրայելի որդիների համար գնաց գաբաոնցիների վրա պատերազմ և սպան են սրանց, ոմանց, բոլորին չէ։ Ասենք ես հողը դատարկեմ, թո մեր ազգին մնա։ Եվ անեցք եկավ, Սավուղը մեռավ, պատժվեց, սերունդից վերցրեց թագավորությունը, Դավիթին տրվեց, Դավիթի ժամանակով անեցքը սկսեց գործել։
Ասում է 7 տարի սով եղավ։ Հարցրեց Աստծո Դավիթը. Իսկ ինչի համար Տեր։ Ասես սավուղի մեղքի համար։ Որտեվ գաբավոնցիների վրա ձեր բարձացնեց։ Ես ասել եմ երթում է, Հիսուն երթվել է, որ դրանց վրա ձեր չպիտի բարձացնեն։ Սպանեն։ Բայց ինչ անենք։ Գնացին գաբավոնցիների մոտ, ասին, դրանք էլ ավելի ողորմած գտնան իրականության մեջ։ Ինչ անենք։ Ասես դե Իսրայել տունը մեզի չարիք չի արել, սավուղի տունն արել։ Չգցին ամբողջ ազգի վրա, գցեցին սավուղի տան վրա։ Ասեցին 7 հոգի ճարեք բերեք, ծառից կախենք որպես անեծք, ձեզ ներենք։ Մանեկը սավուղի ցեղից մնացել էր 8 հոգի։ Մեկը Դավիթի ընկերոջ տղեն էր, նրան խնայեց են 7-ին տվեց, իսկ պարկ օտորվավ այդ սերունդը, մյուսներն ինվալիդ էր, Վերջը, երեխալի չէր ունենում ժամանակ, հետո չգիտեմ, Աստված տվեց չտվեց, համենայն դեպս ինչ եղավ, անգամ սավուղի մեղքի պատճառը, որ ես ինչքան տարիներ էր անցել, կարելի է հաշվել է դատավորների ղեկավար տարիները, որ գումարենք, ավելի պարզ մոտապես կիմանանք, ինչքան ժամանակ էր, մոտ 200 տարում մոտ էր գալիս։ Բայց էլի Աստված չէր մոռացել երթումը։ Այսինքն երթումը ոչ թե մեղք է, այլ որտեվ շատ թանկարժեք հարցի վրա է, Տիրոջ անունով է, դա համար Տերը ասում է մի երթվեք, որ փորձության մեջ չընկնեք։ Հակոբոսն էլ է ասում, դրանց ավելի չարիցն է, այսինքն եթե մարդը երթվում է, շատ բան կա մարդը չի հասկանում, չի իմանում, կամ հավատացել է մեկին, կամ մի գրքի է հավատացել, պարզում է, որ սուտ են իրեն ինֆորմացիան տվել, նա էլ վստահելով իր ստացած ինֆորմացիային երթվում է, պարզում է սուտ է, արդեն անպայման պատիժ պետք լինի, չարիքի մեջ կընկնի, դա համար Սատանան, որ ասում է Տեր, ասում է դրանց ավելի չարիցն է, ասենք ուզում է մարդկանց երթնցնել, որպեսի շատ ժամանակ չկարողանան իրենց խոստումը կատարել կամ սխալ երթում անեն Տիրոջ անունով, պատժի տակ մնան, ներում չկա դրան։ Պատիժ պետք կրեն, ես չեմ ասում, փրկություն չկա։ Կա գուցե ոմանց համար հոգու փրկություն, բայց ես երկրի վրա պատիժ պետք է ստանում, մեծ չարիք, դամար ասպա մի երթվեք, կորսվողներին ասպա հավիճան չեն մտնի իմ հանգիստը, բայց այսօր մեկ է տեսնում երկրի տարբեր ծայրերում, մանավանդ պետական եկեղեցիներում քավարան են խարոզում, մարդը կգնա, քավարան, այնտեղ երկար տանջվի, գուցե 1000 տարի, գուցե 2000 տարի, իրանք ասում են Աստծո սիրտը խիղճը կշարժվի ու քավի, իբր թե շատ տանջվելու պատճառով, սենց են բացատրում, երկար տանջանքի պատճառով, իրանք արդեն իրանց մեղքը կքավեն ու կտեղափոխվեն երկնքի արքայություն։ Այսպիսիները Տիրոջ չեն ճանաչել։ Մեղքը քավում է միայն Քրիստոսի արունով, մարդու տանջանքով մեղք չի քավում։ Ուրեմն միլիարդ տարի տանջվի, մարդու տանջանքով մեղք չի քավում։ Ոմանք էլ մեր միջից էր եղել են մարդիկ, ես տեսել եմ, որ Տեր Աստված մեղք գործեցի երևի հերիք հասնա պատճառով, ոտը կոտրվավ, թևս էլ կոտրվավ, ես ինչն էլ կորցրի, երեխես էլ մեռավ, խրխճանձի, ների, այսքան տանջանքի պատճառով, դրա պատճառով մեղք չի թողնում։ Եթե ուզում ես մեղքի թողություն ունենաս, Հիսուսին պետք ճանաչես, Հիսուսի արունը ընդունես։ Դժողքի տանջանքը մեղք չի, ջնջմուր մնաց ես երկրի մի հատ ոտ ու ձեռք կոտրվելը։ Հա՞, ով ասում ոտը ձեռքը կոտրվի, մեղքերը թողվի։
Եթե ձեզանց մեկը կա, թո ձեր բարձնի։ Հələ հարցնենք գրքին, տեսնենք, դես բան կա։ Ու փարք ասում, ոչ մեկ ձեր չի բարձացնում։ Ոնց որ բոլորը սավատում ենք Աստծուն, գիտես։ Աստված ողորմություն անի, տես բան չանենք։ Դրա համար այդ մարդիկ, որ ժողովրդի խափում են խավարանի հասկացողությամբ, սուտ են, նրանք էլ չեն մտնի երկնքի արքայություն։ Որտեղ նրանք Հիսուսի արուն են ջնջում, Հիսուսի արունը ինքոմ են դնում, մեղքի թողությունը թողում են տանջանքի վրա։ Մարդիկ ասում, դե լավ, ոչինչ, մի քիչ էս երկրում ապրեմ, հետո խավարանով կանցնեմ։ Դու չես կարում այս մի քանի տարվա տանջանքին դիմանաս, որ մեղք չգործես, վախուց մեղք ես գործում, ուր մնաց հազար տարին է դժողքում տանջվես, հա՞։ Դես բան չկա, տանջանքի հաշվին թողություն չկա։ Աղքատ Ղազարոսի հարուստի, ես պատմություն եմ դա ասում, որտեղ Տերը չի ասել առաք, շատերը ասում են Աղքատ Ղազարոսի առակը, բայց երբ որ գիրքը կարդում ես, Տերը չի ասում առաք, ասում մի տեղ մի մարդ կար, նրա տան առաջն է մի աղքատ կար, որպես պատմություն է պատմում, և ինչ ասում, ասում այնտեղից, այստեղ գալ հնարավոր չի, այստեղից էլ ընդ ինչն էլ հնարավոր չի։ Ինչ խավարանի մասին է խոսքը։ Հետո ուշացում դարձեք, խավարան գոյություն չունի։ Աստված երթվել է դենսներին, հավիտյան իմ հանգստը չեն մտնել։ Եթե Աստված որևէ օր, միլիարդ տարի հետո թեկուս, Աստծո տարիներ չկան ընդել։ Եթե նրանց, որոնց համար երթվել էր, որ իր հանգստը չմտի մտնեն, հանգարց իբր թե տանջվան խղճատ, բերեց ինք իրենք անարգի Տերը։ Հեչի, Հեսուի բերանով կատարած երթումը, որ խաղթվեց անպատիշ չմնաց, եթե Աստված իր երթումը դրժի, ամբողջ տիեզերքը կդառնա կրակի լիճ։ Արարի չէ, եթե մեղան չի, ամբողջ տիեզերքը, ասում եմ, դառնա կրակի լիճ, ոչ մի տեղ հանգիստ չի լինի էլ։ Դրա համար խավարանի գաղափարը սուտ է, թող չխափեն ոչ մեկիդ։ Սակայն մեկ ուրիշ, որ ասեցի վերջում դրա վրա ուզում եմ նայենք, ուշացում դարձեք, ասում է, մենք այդ երկու անփոփոխելի բաներով, որ անկարելի է, որ Աստված սուտ խոսի, եթե դա կատարվել է, խոսվել է Աստծո կողմից, հաստատ մխիթարություն ունենք, մենք որ ապավինեցինք մեր առջև դրած հույսը բռնելու, որ հաստատ և անշարժ խարսխի պես ունենք մեր անձերի համար, որ և մտնում է վարագույրի ներսի կողմը, ուր որ մեզ համար առաջնորդ մտավ Հիսուսը, Մելքիսեդեկի կարգի պես հավիտենական քահանապետ եղած, նա որ մեզ համար մեռավ։ Այսինքն, եթե դու տեսնում ես, դու Հիսուսի բաժինն ես, վստահել ես, ապավինել ես, բռնել ես այդ հույսը, փորձության ժամին դու իրավունք չունես կասկածելու։ Կարող Աստված ինձ մոռացավ, կարող Աստված ինձ թողեց, Աստված դես, ոնց ասեմ, Աստված ների, որ ասում եմ, մարդկանց նման թեթև սոլիկ չի, շուշուտ փոխվի, տատանվի քամուց շարժված եղեկի նման, մարդիկ են, որը դենց են, Աստված դենց չի, Աստված անշարժ թագավորություն ունի, անգամ ոչ թե դրախտ մտնելու միայն, դրախտը ժամանակավոր է, ընդեմ դրախտում հիմա մարդիկ կան, բայց միայն հոգով են, մարմին չունեն, Քրիստոսի գալուց դրախտի մարդիկ դուրս են գալու, Քրիստոսին հավատացողները երկնային մարմին են հագնելու, կունենան և հոգի, և մարմին, և այդպես կապրեն հավիտյան, Քրիստոսի մարմնի նման։ Եվ այս մարդիկ չպետք է կասկածեն, վստահ են Աստծուն, ապավին են, իհարկե ես
չեմ ուզում մեկ իրեն խափի, այստեղ ինչ ասեց, ում համար երդվեց, որ իր հանգիստը չունեն, չէ որ մեղ գործողներին։ Մեկ է տեսնում մեր ժողովրդի մեջ, մարդիկ կան, հանգիստ սուտեն են խոսում, մեղքեր են գործում, նախանձում են էլ, բամփասում են էլ, ինչ ասանում են, ես հաստատ գիտեմ, իմ համար երդում և խոստում կա, խափում ես քեզ, քո համար չկա, որտեղ ասում է, դու տեսեք ինչ ասում, Եվ որոնց երդում արեց, որ հանգստի մեջ չպիտի մտնեն, եթե ոչ անհավատներին, եթե տեսնում եք, որ չմտան, չկարողացան մտնեն, անհավատության պատճառով, բայց անհավատությունից ինչ արեցին, մեղ գործեցին։ Եթե մեկը հավատում է աստ Հիսուսին, ինչու են չարություն անում, նախանձում, կռվում, բամփասում, ատում, սա անհավատության պտուղ են, ժողովուրդ ջան, եթե ինքը հավատար, որ մեղավորը կպատժվի, ինքը հավատար, կդառնար հավատացյալ, այդ բաները չէր գործի, բայց եթե չի, գործում է, նշանակում է, չի հավատում, որ տերը ճիշտ է ասել, որ պատիժ կա տեսների համար, սենց չի մեկը իրեն խափի, որ իբր ինչ-որ բաների հավատում է, առաջին հարցը հավատացալի սա է, նա պիտի հաղթի մեղքին, հաղթի աշխարհին։ Եվ ասում է, ով է, որ հաղթում է աշխարհին, նա որ հավատում է Աստծո որդուն։ Ով է, որ հաղթում է մեղքին, նա որ հավատում է, բայց եթե ասում է, հավատում եմ ու մեղքի մեջ գնում է, Տիմոթեոսին ասում է, Ետք է նա անիրավությունից ամենայն մարդ, որ տիրոջ անունն է կանչում։ Ոչ թե շատ եկեղեցիներում խափել են հովիվները, որ ասում են, գրված է, որ տիրոջ անունը կանչի, կփրկվի, ճիշտ է գրած է, սատանան լսես, գրած է, որ հրեշտակները քեզ պահեն, բայց դեռ նաև գրված է, մի փորձի տիրոջ քո Աստծուն, եթե այդ տեսա քարոզիչներ, հովիվներ, չգիտեմ ինչ կոչվածներ, որ քարոզում են, թե ով որ տիրոջ անունը կանչի պիտի փրկվի, պետք է պատասխան, նաև գրված ով որ տիրոջ անունը կանչում, ետք է կենա անիրավությունից, ոչ թե տիրոջ անունը կանչի ու ոնց ուզի ապրի, դրանց բան չկա, մարդիկ որ գիտեմ, տարիներ առաջ, այդ են էլ է, հիմա էլ են, բայց պատահում է մարդիկ, որ սայթակում են, Ես ոնց ասես կարողությունից կամ գիտությունից վեր է մեկ էլ բացահայտվել, որ մեղանչել են, ասում են նրա համար մենք ունենք Աստծո որդի Տեր Հիսուս Քրիստոսի արյունը, որ մեզ սրբում է ամեն մեղքից, եթե խոստովանենք և թողենք։ Այսինքն ես չես, մի անգամ մեղանչեցիր, վերջ քեզ։ Եթե մարդը զղջում է, խոստովանում և թողնում է, Աստծո զորությունը նրա հետ է։ Ջնջվում են, նրան չի վերաբերվում են երդումը, որտև գրված է Սուրբ Գրքում, Հովհաննեսը թղթերում են, որ եթե մենք խոստովանենք և թողենք, Տերը անիրավ չի, որ չթողի, հավատարի մի Աստված, որ մեզ կթողի մեր գործած մեղքերը և կպատրիս կազատի։